Ավանում է ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հոսեփ Խուշուզյանը, պարոն Խուշուզյան, շնորհակալ եմ շատ ուշ եկաք, շատ բարդ հանգստյան օրեր, եթե դրանք հանգստյան օրեր առհասարակ անհանգստության օրեր էին ավելի շատ, քան հանգստյան օրեր, ու շատ հակասական էին եւ արձագանքները, մեծամասամբ դա մեր դաշնակցից եկող, որ երկրորդ փաստաթուղթը ստորագրել նոյեմբերի 9-ի շրջանակներում, եւ այսօր արդեն Մարիա Զախարովան հայտարարեց, որ ըստ էության այս իրադարձությունները տրիգեր են խթան, ինչ են որ խաղաղության գործընթացը առաջ գնա դեմարկացիա դելիմիտացիա լինի եւ հաղորդումները բացվեն առանց հասարակական մեղադրելու ադրբեջանական կողմին ըստ դիվերսիայի համար, ինչ է տեղի ունենում։ Արայիկ Հարությունյանն էլ է հայտարարություններ արել, ասելով որ սա մեզ եկել են ըստ էության ուլտիմատումի տրամաբանության մեջ հաղորդագրություններ Բաքվից, որ կամ կլինի այսպես, կամ դուք կինտեգրվեք ադրբեջանի, ինչ է տեղի ունենում, փորձենք հասկանալ։ Վերջի իրադարձությունները 20-րդ պատերազմից հետո մեզ մի տեսակ իմաստնացրին եւ շատ բաներ ավելի պարզ սկսեցինք հասկանալ, հա, օրինակ տարիներ շարունակ, նույնիսկ մինչեւ 16 թվականի պատերազմը, քարորիա բանակցություններից մի օր առաջ Ադրբեջանից միշտ սադրանք էր լինում, ինչ որ կամ սահմանին մերոնցից մարդ էին սպանում, կամ հարձակվում էին ինչ որ ուղեկալների վրա, մի խոսքով անպայման մի լարվածություն, մի սադրանք լինում էր։ Եվ այն ժամանակ դե մենք ասում ենք, դե բանակցությունից առաջ ինքը փորձում է իր դիրքերը ամրապնդել, հիմա պարզ է դառնում, որ դա ռուս-ադրբեջանական սպեցօպերացիայի մաս է կազմել միշտ։ Եվ 20 թվականի սպեցօպերացիան, փաստորեն, որ եղավ, որով Ադրբեջանի դերը հաղթելու, ողնաշարը կոտրելու, հա, մեր բանակի ռուսական աջակցությամբ, թուրքական, պակիստանյան, իսրայելյան աջակցությամբ, իսկ ռուսների դերը այդ նույն սպեցօպերացիայով գալ մեզ փրկել, հա, դե իհարկե մեր տարածքը զիջելու դիմաց, հա, նույնը հիմա տեսեք, Լաչինի միջանցքը միասին փակեցին, հիմա տեսեք ինչ բարի դեմքով են կարողանում հանդես գալ, համ փակել են մեր միջանցքը ադրբեջանցիների հետ միասին, ռուս այսպես կոչված խաղապաններ, համ ուրեմն ողորմությամբ մարդասիրական հումանիտար օգնություն են տալիս Արցախի ժողովրդին, մինչդեռ իրենց ֆունկցիան հենց բաց պահելն էր, մեզ ոչ մի ողորմություն, ոչ մի հումանիտար աջակցություն կարիք չկա, արցախցիները ունեն հնարավորություն գնել այդ ապրանքները, Արցախի կառավարությունը հնարավորություն ունի տնտեսություն զարգացնել, եթե ամեն մեկը իր գործառույթը, իր ստանձնած պարտավորությունը կատարի, բայց իրենց սպեցօպերացիան շարունակվում է։ Եվ հիմա նույնը, այս ինցիդենտը գիշերվա 3-վա 5 զոհերը, ուրեմն այդ հետևած, որից 3-ը հայեր, էլի նույն ուրեմն ձեռագիրն է, այսինքն բանակցություններից առաջ ընդ որում նաև մենք տեսնենք միջազգային հանրության ճնշման ավելացումը, մենք շատ կարևոր ուրեմն իրադարձություն ունեցանք, Շոլցի հայտարարությունը, հիշում եք, ես որ հունվարի 18-ին, երբ որ Եվրոպարլամենտը ընդունեց արտաքին եւ անվտանգային քաղաքականության իրականացման մասին զեկույցը 2022 թվականի Եվրոմիության, ես ասացի, որ սա ուղենշային փաստաթուղթ է եւ սա ՆՇ-ի, որ դե պարլամենտն է մի բանել ընդունեց հերթական անգամ, ոչ, դրա հիման վրա արդեն գործադիր իր քաղաքականությունը պետք է ձևավորել, եւ Շոլցի այս հայտարարությունը եկավ դա ապացուցելու, ինքը բառացի ցիտեց այն, ինչ որ գրված էր այդ փաստաթղթում, որը ես իմ այժմ ժամանակին դրել եմ, հա, եւ որտեղ հավասարության նշան էր դրվում տարածքային ամբողջականության եւ ինքնորոշման իրավունքի հանդեպ, ընդ որում Շոլցը ավելի հեռու գնաց, այսինքն կոնկրետ ասեց Արցախի բնակության ինքնորոշման իրավունք ալ ոչ թե ուղղակի աբստրակտ, հետո պարզաբանում չեղավ, ասեցին դուք սխալ եք հասկացել Շոլցին, Շոլցին պետք է լսելա, ոչ թե պարզաբանումներին, ես չգիտեմ, չեմ տեղակ, չեմ ինչ պարզաբանումներ է եղել, բայց առավել քան բաց տեքստով ամեն ինչ ասված էր, հա, այդ հանդիպման ժամանակ։ Եվ այնպես չի, որ հիմա էլ Մինսկի խմբի, տեսեք, վերարտնացումը, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների համանախագահի կողմից Մինսկի խմբի համանախագահ շեշտում է, որ ինքը որպես համանախագահ է գալիս, թեև իհարկե ասում է, որ հա, մենք գիտենք Ադրբեջանի ուրեմն դիրքորոշումը Մինսկի խմբի հանդեպ, իհարկե Ռուսաստանը հիմա չի մասնակցում եւ այլն, այդ վերապահումները բոլորս է գիտենք, բայց Մինսկի խումբը վերագործարկվում է ուստեցան, իսկ այդ սկզբունքները 3 ուժիչ կիրառում տարածքային ամբողջականության եւ ուրեմն ինքնորոշման իրավունք, հենց Մինսկի խմբի ձևաչափում ֆիքսված ճարտարապետությունն էին ըստ էության Արցախի հարցի կարգավորման։ Այնպես որ հիմա Ադրբեջանը մի տեսակ ցայտնոտի մեջ է Ռուսաստանի հետ միասին, ուտով էլ եմ ասում, իրենք միասին են գործում եւ իօքուտ իրենց չի այսօր տեղաշարժը, Թուրքիան տեղի ունեցած երկրաշարժը, որ շարքից դուրս բերեց իրենց գլխավոր այդ երկուսի գլխավոր դաշնակցին, հա, տարածաշրջանում Ռուսաստանի եւ Ադրբեջանի, Իրանի եւ Միացյալ Նահանգների բանակցությունները, որոնք որ այսօր արդեն հաստատվեցին Իրանի կողմից, որ
ուրեմն փակփաթեթներով իրենց ուղերձեր են իրար հղում եւ մագատեի ներկայացուցիչը ընդ որում բավականին գոհնակությամբ արտահայտվեց Իրանում տեղի ունեցած բանակցությունների մասին, որովհետեւ Իրանը խոստացել է արդեն մոնիտորինգի թույլտվություն տալ, այսինքն կամերաների տեղադրում եւ այլն եւ այլն։ Եթե Իրանը այս անգամ կատարի խոստումն է, որովհետեւ եղել է նախկինում էլի խոստացել է, բայց չի արել, այս անգամ ոնց որ թե տանում է դրան, որ ինքը կատարելու է, դա կնշանակի լրիվ նոր դարաշրջան տարածաշրջանում, երբ որ սանկցիաները Իրանի վրայից կհանվեն, իսկ ատյունը միջոկային գործարքի կնքումից հետո։ Ուիս կա, բայց այդ մասով հավատում եք դրան, որ դա հնարավոր կարող է դառնալ։ Դե ես հավատալ չհավատալու հարց չկա այստեղ, ես հետևում եմ իրադարձություններին, հա։ Այսպես կան նման զարգացումներ էլի եղել են, բայց արդյունքը չի եղել գոհացնող, որովհետև եղել է Իսրայելի գործոնը, Թուրքիայի գործոնը, այլ գործոններ, որոնք ազդել են միջուկային համաձայնագրի ստորագրման վրա։ Հենց այդ մոնիտորինգը նաև Իսրայելի համար է նախատեսված, որ Իսրայելի իր աչքով տեսնի այդ ամեն ինչը եւ վստահ լինի, որ միջուկային զենք չի ստեղծելու Իրան։ Իրան հայտարարում է, որ ինքը չի պատրաստվում միջուկային զենք ստեղծել, թե բարձր հարստացված ուրան արդեն գտնվել են, բայց կապ չունի։ Այսքան մոտ միջուկային գործարքի իրականացմանը մեկ անգամ է մեկել եղել, հա, այդ Տրամփի չեղարկումից հետո, երբ որ նախորդ տարի խորհրդանականությունից առաջ միացյալ նահանգների հասել էին դրան, բայց էլի Իսրայելի ճնշումների արդյունքում չեղավ, իսկ Իսրայելը այդ ժամանակ ուժեղ ազդեցություն կարող էր գործել, որտեղ ընտրությունների վրա ավանդաբար ինքը որոշակի լծակներ ունի միացյալ նահանգների, հա, հրեական լոբիի միջոցով։ Հիմա այդ գործոնը չկա, ավելին ասեմ, Իսրայելը ամեն ինչ արեց այս նախորդ ամսվա ընթացքում, որպեսզի սրացում լինի եւ ինչ որ առիթ գտնի Իրանին հարվածելու համար, կամ ինքը կամ միացյալ նահանգներին հրահարի հետ։ Այդ ուղղությամբ չստացվեց, այսինքն միացյալ նահանգների բջիրը տարածաշրջանում այլ կերպ խնդիրներ լուծելու եւ Թուրքիային ալտերնատիվ գտնելու իդեմս Իրանի կա։ Ուրիշ հարց է, որ չգիտեմ դրա արդյունքում Իրանի այաթոլաները ինչ որտեղ կհայտնվեն, հա, իշխանություն կարողանան պահպանել թե չէ, եւ քանի տարում, բայց համենայն դեպս որ Իրանի ժողովրդի համար դա փայլուն հեռանկար է, մանավանդ տեխնոլոգիական զարգացման նոր հնարավորություններ կստանա Իրանը, ես չեմ ասում տնտեսական զարգացման, հսկայական նավթի եւ գազի պաշարներ ունեցող երկիրը չի կարողանում նորմալ գներով վճարողունակ աշխարհին վաճառի, այն ինչ որ եւ Եվրոպային է պետք եւ Իրանն է պետք, այդ կապը, այդ միացումը, եւ որը որ պետք է տեղ ունենա Հայաստանի Վրաստանի միջոցով, հա, եւ այստեղ էլի կարեւորումը ուրեմն Սյունիքի ճանապարհի հյուսիսարավ, այստեղ էլի կավելան։ Այսինքն բոլոր գործոնները ի օգուտ Հայաստանի են հիմա աշխատում եւ ի վնաս Ադրբեջանի, եւ այս Ադրբեջանի այս ճղագրգիր քայլերը գուցե նաեւ դրա արտացոլանքն են, որ ինքը զգում է, որ ժամանակը իր օգտին չի աշխատում եւ փորձում է օր առաջ սաստկացնելով ճնշումը Արցախի իշխանությունների վրա, ինչի մասին Հայկ Հարությունյանը պաստորեն ավելի բաց տեքստով ասում է, ուղղակի նա բաց տեքստով չի ասում, դա միայն Ադրբեջանը չէ, որ դա ռուս-ադրբեջանական սպեցօպերացիա է։ Ինքը Ադրբեջանը փորձում է Ռուսաստանի հետ միասին, այսպես ճնշելով Արցախին, բերել ռուսական միջնորդական դաշտ, շարնել գցել հետո հայկական կողմի վրա, որ ինքը եկավ, այո, որ ինքը եկավ միջնորդական դաշտ, արևմուտքի առջև միշտ ինքը արդարանալու խնդիր է ունենում, միջդեռ շատ լավ է, որ կոշտ հայտարարություն եղավ Հայաստանի արտգործնախարարության կողմից եւ նաեւ վարչապետի կողմից, մեղադրելով ահաբեկչության մեջ ստեղծան Ադրբեջան, եւ որ ամենակարևորն է, այս առիթով ակտուալացվեց ՄԱԿ-ի, ուրեմն մոնիտորինգային խմբի ներկայության անհրաժեշտությունը Լաչինի Միչանսկի եւ այս արդեն Արցախի շուրջ տարածաշրջանում, այն ինչը մասամբ նախատեսված է նաև նոյեմբերի 9-ի համաձայնագրով ՄԱԿ-ի ինստիտուտների ներկայություն Արցախում, իսկ դա առաջի քայլն է լինելու խաղապահ ուժերի փոխարինման համար, ուրեմն միջազգային խաղապահ ուժերով ռուսական այսպես կոչված խաղապահներին։ Այս դեպքը կարող է հթան հանդիսանալ, եւ արդյոք Արցախի նախագահի կողմից արտաբերած այն միտքը, որ հիմա ուլտիմատում է դրված իրենց առջև, կարող է իրապես ազդել միջազգային հանրության վրա, կայացնել միջազգային մեխանիզմների ներդրում Արցախի տարածքում։ Բավարար է դա, այսպես հարց դա։ Նու ինքը դեպքը չի կարող բավարար հիմք հանդիսանալ, հա, ինքը կարող է որոշակի խթան հանդիսանալ, իհարկե, որովհետև փաստարկները հայկական կողմի ձեռքում կամ կողմերի ձեռքում ավելի շատ անում են, այո, ակնհայտ է, որ Ադրբեջանի գլխավոր նպատակը էթնիկ զտումն է։ Իրենց հեռուստաընկերություններն էլ, որ հետևում ենք, տեսնում ենք իրենց հիմնական նարատիվը այսօր որն է։ Իրենք տհաճորեն զարմացել են, որ այդպիսի լավ կահավորված է Արցախի տարածքը կամերաներով, եւ ամբողջը վերահսկվել էր փաստորեն ինչ էր տեղի ունեցել, այլ սկի փաստահավաք մոնիտորինգային խումբը արդեն Նյու Յորքում կամ Ժնևում նստած կարա այդ ամեն ինչը վերահսկի, հա, ես ՄԱԿ-ի գրասենյակների հարցերը տվեցի ոչ թե երկրների։ Այսինքն կարան այնտեղից հսկեն եւ տեսնեն ով է իրականում ինչ արել այնտեղ, ինչ ահաբեկչություն է տեղի ունեցել։
Բայց իհարկե ամեն դեպքում պետք է տեղում հողի վրա այդ ՄԱԿ-ի ներկայությունը, որպեսզի հաջորդ քայլը լինի արդեն միջազգային խաղապահուժերի տեղակայումը։ Ողջույն։ Շատ մեղմ էին միջազգային, չեմ ասի ամենաբարձր կալիբրի, բայց այն կալիբրի պաշտոնյաների հայտարարությունները, որոնք զբաղվում են Հարավային Կովկասում։ Մեկը Toivo Clarit Tweet-ը, որտեղ որ հասիական որևէ արձագանք չկար, խոսում էր, որ այս ողբերգական միջադեպը ցույց է տալիս, որ գործընթացները պետք է ակտիվացնել, ըստ էության ասում են նույն բանը, ինչ որ ռուսական կողմն է ասում, պետք է ակտիվացնել գործընթացները։ Եվ մեկ եւ մյուս կողմերը խոսում են նույն գործընթացների ակտիվացման մասին, խաղաղության պայմանագրի դեմարկացիա դելիմիտացիա, հաղորդումների բացում, բայց ոչ մեկ, ոչ մյուս կողմը չի կարողանում արդյունքի հասնել։ Ստացվում է այս պահին։ Եվրոմիության դիտորդները կան, շատ լավ են, նրանք ահագին զսպում են ադրբեջանական կողմին, բայց հողի վրա որևէ լուրջ գլոբալ գործընթաց տեղի չի ունենում։ Մենք այստեղ գործ ունենք բացառապես Ալիևի գերինքնա վստահության հետ, երբ Ալիևը վստահ է, որ ինքը որևէ պարագայում ամենալու է անպատիժ, թե կրկին բախվում են երկու կենտրոնների միջնորդության բախման, արճակատման, երբ մեկը միշտ պայքարում է մյուսի լավ թե վատ էական նշանակություն չունի, միջնորդության չեղարկմանը։ Իհարկե կա այդ հանգամանքը, այդ էլեմենտը, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ միջազգային արևմտյան հատկապես, հա, միջնորդները այսօր լուրջ խնդիր ունեն Ալիևին պահելու եւ ինչ որ իմաստով նաեւ վերադարձնելու եվրոպական եւ արևմտյան միջնորդական շրջանակ, որտեղ իրեն կպարտադրվի այդ միջազգային ֆորմատը Արցախի հետ բանակցությունների։ Դա գերխնդիր է այսօր։ Եվ հիմա տպավորությունն է, որ չեն ուզում այսպես փախցնել Տիրախը, հա, վախեցնել Տիրախին։ Այս դեպքում Ադրբեջանը չի հրաժարվում դեպի արևմուտք եւ արևմտյան միջնորդական առաքելություն գնալը։ Ա եթե ինքը հրաժարվեր ու այդ ֆոնին այսպիսի բան տեղի ունենար, սրան միանգամից կհետևեր ճնշումները։ Բայց ինքը չի հրաժարվում եւ պարզ չի այս ծադրանքը ինչի համար է իրականացվել եւ իրենք ուզում են հասկանալ նաեւ, հա, այսինքն նպատակը որներում կողմից է հրա, ասենք Ռուսաստանը կարող է հրահարացնել, հազարավոր բան կարող է լինի, չէ՞։ Բայց ամեն դեպքում այնպես չի, որ ես էլ շատ հիացած եմ, ոչ միայն Toivo Clarit, նույն Միացյալ Նահանգների համանախագահը, օրինակ Բաքվում խոսեց այն մասին, որ առնվազն քաղաքացիական բեռները պետք է ուրեմն հնարություն տրվի տեղափոխել մարդկանց եւ քաղաքացիական բեռներին։ Կներեք, նոյեմբերի 9-ի համաձայնագրում հայտարարության մեջ ոչ մի քաղաքացիական բեռների շեշտադրում չկա, այնտեղ կա ընդհանրապես բոլոր տեսակի բեռների եւ մարդկանց տեղաշարժի, այդ թվում զենքերի, որտեղ Արցախում կա զինված սեփական ուժեր ինքնապաշտպանական, որոնք պետք է շարունակեն իրենց զինամթերքը ստանան իրենց ժողովրդին պաշտպանելու համար։ Այ հենց որ Միացյալ Նահանգները իր համանախագահով, Եվրոմիությունը կամ որևէ այլ ուժ, ՄԱԿ-ը, ԵԱՀԿ-ն կապահովեն Արցախի բնակության անվտանգություն իր աշխիքները, այն ժամանակ զինվելու խնդիր չի առաջանա, բայց բնականաբար դա մենակ այն ժամանակ տեղի ունենա, երբ որ դեմիլիտարիզացված կլինի ամբողջ շրջապատ, ուրեմն Արցախին շրջապատող տարածքները, 7 շրջանները, դեռ մի բան է Շահումյանը եւ էլի Միրբաշիր եւ այլ այն շրջանները, որոնք որ մենք չենք վերահսկել հայկական ուժերի նկատմամբ, չեն վերահսկել ժամանակին։ Այ այդ դրանից հետո ինչը նախատեսված է դեպ մի բանի Մինսկի խմբի շրջանակներում, այդ փաթեթներում նախատեսված է եղել դեմիլիտարիզացված գոտին եւ փախստականները պետք է վերադառնային առանց զորքերի ադրբեջանականից, նկատվում ադրբեջանական փախստականները։ Էնպես որ միչեվ դա չի ապահովում նման հայտարություններ անելը, դա նշանակում է տեղ թողել հենց նույն այդ բանի մոնիտորինգային, նկատվում ադրբեջանական անցակետի մոնիտորինգի այդ հնարավորության, թեև դա ինքն իրեն հակասում է Միացյալ Նահանգները, որտեղ ինքը արդեն արտահայտվել է, որ չի նախատեսված նման բան, ուրեմն անցակետ, եւ նշանակում է չի լինելու, հա։ Դե եթե անցակետ չի լինելու, բայց ինչի՞ է պետք շեշտադրել, որ միայն քաղաքացի, ով է այդ դեպքում վերահսկելու քաղաքացիական, թե ինչ բեռներ ենք մենք տեղափոխում, հա։ Եթե պետք չի այդ ընդհանրապես շեշտադրել, այստեղ մի քիչ նաեւ հայ դիվանագիտության թերացումն եմ ես տեսնում, որը պետք է մշտապես այդ միտքը արտահայտի, որ խնդիր չի, հա, մենք էլ առանձնապես չենք ուզում դե զենք տեղափոխել, ականներ, որը պետք է Արցախի սահմանները պաշտպանելու համար, այդ ականները ուրիշտեղ չենք տանում, մենք մեր տարածքում ենք, Արցախի տարածքում ենք տեղադրում, այսքան նկատում Արցախի իշխանությունները։ Մենք էլ առանձնապես մեծ ցանկություն չունենք այդ ամենով զբաղվելու, եթե միջազգային համայնությունը ապահովի Արցախի բնակության անվտանգությունը, բայց դա չի ապահովում, եւ Ադրբեջանն է շարունակում այս էթնիկ զտման քաղաքականություն ցեղասպան, ահաբեկչությունը իրականացնում մարդկանց սպանումը, ուրեմն կներեք, բնակություն պետքա տակ, որ մենք մեզ ապահովենք այդ ամենով, իսկ դրա համար մեզ պետք է ճանապարհ առանց ոչ մի վերահսկողության, ինչպես մեն նախատեսված էր նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ։ Ողջույն, մենք շատ հաճախ ենք խոսում, որ Ալիևը ճնշված է, շտապում է, որ ինչ որ բան պիտի հասցնի ցայտնոտի մեջը, բայց նման բան չի նկատվում խոշոր հաշվով։ Ուզում է Ռուբեն Վարդանյանը գնա, գնաց,
Ուզում էր, որ առանց միջազգային տեսանելի մեխանիզմների Արցախյան կողմը շփվի ադրբեջանական կողմի հետ, շփվում է, չի ուզում ճանապարհը բացել, չի բացում, հլա ավելին փակում է նաև այն ճանապարհը, որ ժամանակին փաստորեն օգտագործվել է եւ ռուսահաղապահների կողմից, եւ հայկական կողմից, եւ սա արդեն գաղտնիք չէ, որտեղ ինքը Ռուբեն Վարդանյանն էր հայտարարում, որ կա ինչ-որ ճանապարհ, որով իրենք օգտվում են, ի վերջո այդ մարդիկ թռնում էին Մոսկվա, հետ էին գալիս։ Նախքին պաշտոնյաներն հիմա Երևանից գնում Ստեփանակերտ հանրային հեռուստաընկերության հարցազրույց տալի, մենք ծածկադմփոցով չենք զբաղվելու, չէ՞ հիմա։ Որևէ հետնան չկա։ Եվ այդ ճնշումն էլ խոշոր հաշվում, անգամ Հաղագայի համանաբարձր դատարանը որոշում է կայացնում, Ալիևը անհաղորդ է մնում դրա։ Սա ինչի մասին է խոսում, որ միջազգային իրավունքը կամ միջազգային կոնսոլիդացիան բավարար չէ, թե այն մեխանիզմները, որոնք գործում էին մինչև ուկրաինական պատերազմը, հիմա արդեն չեն կարող գործել այն նույն էֆեկտիվությամբ, որտեվ ուժի կիրառումը դարձել է սկզբունք ավտորիտար երկրների համար։ Եկեք հերթով դիտարկենք գերացածների հիմնավորումները, հա, ասում եք ինքը ուզեց Ռուբեն Վարդանյանը գնա, Ռուբեն Վարդանյանը գնաց։ Ես մի անգամ չէ արտահայտվել եմ, որ ինքը իր նպատակը չէ Ռուբեն Վարդանյանի գնալը։ Ռուբեն Վարդանյանը այնտեղ լինելը հակառակ իր համար լավ առիթ էր, որ Արցախի իշխանությունների հետ չգնա բանակցությունների միջազգային ֆորմատի ներքո։ Այդ մեկ։ Լավ։ Երկրորդը, երբ որ ասում եք, որ գնում է հիմա Արցախի բաների հետ հանդիպում է առանց ոչ մի միջազգային ֆորմատի, ով է դրան պատասխանատուն։ Ո՞վ է մեղավոր։ Ինչի են Արցախի իշխանությունները առանց այդ միջազգային ֆորմատի համաձայնում գնալ նստել նրա հետ ինչ-որ բանակցություններ։ Դե գուցե այլ ընտրանք չունեն։ Ոչ, որտեվ Ռուսաստանն է ասել, այդ ռուսական խաղապանների միջնորդությամբ է լինում, որովհետև Ռուսաստան տեսա, որ ընդհանուր գլոբալ խաղաղության գործընթացը իր ձեռքից դուրս բաց է թողել եւ այն գնացել է արևմտյան դաշտ, ինքը որոշել է գոնե Արցախ-Ադրբեջան այդ բանակցությունների ձևաչափը, որը որ պետք է միջազգային ֆորմատի ներքո լիներ, տեղափոխել իր ֆորմատ, հա։ Եվ հնարավորություն են տալիս Արցախի իշխանությունները Ալիևին էլի իրեն դիրքավորել որպես արևմուտքի դաշտում գտնվող եւ ռուսական միջնորդություններից հրաժարվող մեկը։ Ոնց է ինքը դա անում։ Ասում է, առաջարկել է Արցախցի իշխանություններին, որ հաջորդ հանդիպումը լինի որևէ այլ քաղաքում առանց միջնորդների։ Ուղիղ հանդիպումն անենք, հա։ Իբր թե այսպեսի լեգիտիմություն է հաղորդում Արցախի իշխանություններին, բայց այդ ուղիղ հանդիպումը մենք գիտենք, չէ՞, ինչով է ավարտվում։ Հենա տեսանք, ինքը նույնիսկ ռուսների ներկայությամբ հայտարարում է լրիվ ուրիշ բաներ, ինչ որ խոսվել է։ Եվ միջազգային ներկայությունն էլ երբ որ չկա, միշտ ինքը կարող է ճնշումներ գործադրել Արցախի իշխանությունների վրա, հասկանալ չէ, ուժեղ թույլ կողմը այնտեղ ոնց է դասավորություն դրա համար, միշտ պետք է միջնորդների ներկայությունը, բայց սոլիդ միջնորդների, ոչ թե ռուսների։ Եվ Արցախի իշխանությունները, եթե այսքան դիմացել են, այսքան այս զրկանքները անցան այս ամեն ինչի միջով, ինչի հանգած համաձայնության ռուս խաղապաների միջնորդությամբ գնան, ստացան ինչ-որ բան, արդյունք ստացան, ոչ մի արդյունք, չէր կարա լինել, չէր կարող լինել արդյունք, ստացան, այո, բացասական հետևանքներ, որտեղ որ ռուսական միջնորդությունը, մենք միշտ տեսնում ենք դա մեզ ի վնաս մեզ է աշխատում, այնքան ակնհայտ է միջև ուր պետքա դա հասնի, որ Արցախի իշխանություններն էլ դա հասկանան, Հայաստանում որոշ քաղաքական գործիչներն էլ հասկանան։ Ես նկատի ունեմ, որ միջազգային այլ մեխանիզմներ չկա, որտեղ 5-րդ շարժումն է։ Միջազգային այլ մեխանիզմներ էլ չկա, օքեյ, եթե ոչ ռուսները, չկա, որովհետև պահանջարկը Արցախի կոմից նաև պետք է լինի։ Դե ինչու՞ գա, ԵԱԿ-ը Մինսկի խմբի 3 համանախագահ երկրներին հայտարարություն հղեցին, 40,000 միտինգ արել։ Դե հիմա ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահներ իրենք ոչ մեկ չի ասել միջազգային բանով 40,000 միտինգի գլխավոր բանը այդ չի եղել։ Այնտեղ Ռուսաստանի առաջին միտինգը Ռուսաստանի դրոշներով էր, հա, երկրորդը լավ է, որ առանց Ռուսաստանի դրոշների, բայց մեկ է, էլի այդ եվրոպական արևմտյան միջնորդության գիծը, հասկանում եմ, նրանք պատանդ են, բայց նրանք պատանդ են արդեն այն կարգավիճակում, որ կորցնելու բան չունեն, որտեղ իրենց սովամահանելու նպատակ են դրել ռուս-ադրբեջանական սպեցօպերացիայի շրջանակներում։ Ուրեմն ուրիշ ելք չկա, քան ապավինել այն հնարավորությունը, որը ստեղծվել է այսօր, եւ Հայաստանը, որպես արդեն Արցախի շարերը ներկայացնող բանակցությունների ընթացքում, այդ հնարավորությունը բերել է Արցախ։ Այնպես որ ես կարծում եմ, որ ամեն դեպքում, անկախ նրանից, պարզ է, ես չեմ ուզում նաև նստպավորություն լինի, որ Արցախը ինչ այնպեսի մի ճակատագրական սխալ է արել Արցախի իշխանությունները, որ այլևս ինչ-որ վտանգավոր եւ անշրջելի գործընթացներ են գնալու, ոչ իհարկե, այդ նույն Տոյվոկլարի այցելությունը, Ֆրանսիայի համանախագահի, Ամերիկայի միացյալ նահանգների համանախագահի այցելությունը մատարածաշրջան, այդ բոլորը միտված են հենց այդ խնդիրները լուծելուն, նախ եւ առաջ միջազգային ֆորմատը ձևավորելուն։ Միացյալ նահանգների ներկայացուցիչը ինչ ասեց, անկախ նրանից, թե դա կլինի Մինսկի խմբի ձևաչափը, թե որևէ այլ նոր ձևաչափ, հա, բայց այդ բանակցությունները պետք է սկսեն։
Այսինքն միջազգային ֆորմատ մեկը պետք է լինի եւ այդ զբանակցությունը պետք է սկսեն։ Ինքը ասում է Ալիև, ես գիտեմ որ դու Մինսկի խմբի հասցեն, ինչ ասես, ասում ես որ դու բացասական ես վերաբերում Մինսկի խմբին։ Մանավանդ ես գիտեմ որ այո Ռուսաստանը քանի որ չկա, դու նաեւ ինչ որ իմաստով կարաս հիմնավորես թե ինչի ես այդքան դեմ Մինսկի խմբին, որտեվ փաստացի չի կարող միասնական որոշումներ կայացնել։ Բայց քանի որ դու Մյունխենում համաձայնվել ես միջազգային ֆորմատում, միջև էլ քո ներկայացուցիչ Հիկմետ Հաջիևը Սալիվան ներկայությամբ Վաշինգտոնում համաձայնվել, ուրեմն ինչ որ ֆորմատի դու մեկա պետք է համաձայնվես։ Մինսկի խումբ չես ուզում, կլինի ուրիշ ֆորմատ, ՄԱԿ-ի ֆորմատ կլինի, ՄԱԿ-ի մոնիտորինգային առաքելություն կլինի, դրան էլ կհաջորդի ՄԱԿ-ի ուրեմն խաղապա ուժեր։ Ինչ պետք է անի Ալիևը։ Գնում է այդ գործընթացը, այդ ճնշումը գնում է Ալիևի վրա։ Այնպես չի, որ ասում եք ինքը այդքան ինքնավստահ է, որպես ավտորիտար լիդեր, նոր աշխարհակարգ եւ այլ։ Չէ, իր վրա այդ դա չի ազդում, ինքը երրորդ խոշոր հաշվով օգտվելու համար Պուտինի ստեղծած այսպես կոչված նոր աշխարհակարգ։ Անկամ Պուտինին դնենք մի կողմ, երբ խոսում ենք, որ ինչու օրինակ Արցախյան իշխանությունները գնացին հանդիպեցին, եթե կարող էին չհանդիպել։ Բայց Արցախյան իշխանություններին այդ հանդիպումների այ ֆորմատ չէլ առաջարկվել։ Օրինակ չկա մի գործող ֆորմատ Արցախի հայկական կողմը ասում է, չէ՞, Բաքու Ստեփանակերտ ուղիղ շփումներ տեսանելի միջազգային մեխանիզմի շրջանակներ։ Ինչի համար այդ շփումները ասում հայկական կողմը։ Լաչինի միջանցքը բացելու համար։ Ոչ, Արցախի սուբյեկտայինության բացասական։ Այո, խաղ պայմանագիրը, Արցախի սուբյեկտայինությունը, իսկ միջև մեխանիզմը։ Դե դրա համար ժամանակ է պետք։ Այնպես չէ, որ միանգամից պետք է լինի։ Իսկ Լաչինի միջանցքը պետք է բացվի առանց ոչ մի բանակցությունների։ Ինչ հաշնակում գնալ բանակցել։ Չի բացվում, թող ճնշումները ուժեղանան, այլ ոչ թե դու առից ստեղծես, որ միջազգային միջնորդներն էլ ասեն, դե լավ է, հանդիպում եք արդեն, ողջունում ենք ձեր հանդիպումները։ Գիտեք, բայց ողջունում են, չէ՞, ախր։ Այո, հո չեն ասելու, չէ, չենք ողջունում, դա կարող են չարձականքել առհասարակ, եթե դրան դեմ են։ Իրենց գործն է հեշտացնում Արցախի իշխանությունը, ինչի՞ չողջունեն։ Այնպես չի, որ գիտեք ինչ, այնպեսի տպավորություն է, որ մենք բոլորս մտածում ենք, որ ուրեմն արևմուտքում բոլորը քնում զարթնում են, ուշքն ու միտները ասում է, թե ոնց անեն, որ հայկական խնդիրներ լուծեն, բացարձակապես հայկական ցանկությունների շրջանակներում։ Դե գոնե Տոյվո Կլարը այդ գործով պիտի զբաղվի հաշվի առնելով իր պաշտոնը, էլի ասենք, իհարկե ինքը դրա մասին պիտի մտածի։ Ամեն դեպքում պետք է դու էլ ճիշտ դիրքավորվես, դու էլ օգնես այդ գործընթացին, այլ ոչ թե դրան հակառականես, բայց ակնկալես, որ իրենք մեկը քո շահերը առաջ են բրթելու անկախ նրանից դու դրան օգնում ես թե չէ։ Հայկական կողմը հիմա հակառակն է անում, պան Խուշուդյան։ Հայկական կողմը անում ապա մենք ենք ասում, հակառակ արեց, այո, էլ եմ ասում։ Պետք չի ռուսական որևէ միջնորդությամբ ոչ ադրբեջանցիների հետ գնալ հանդիպել, առավելևս Լաչինի միջանցքը բացելու հարցում։ Ձեզ հարց եմ տալիս, Հայաստանը չգնաց, չէ՞ դրան։ Միրզոյանին կանչում են, չէ՞, Լաչինի միջանցքը փակեցին, նույն այդ սպեցօպերացիայի շրջանակների տրամաբանության ներքո, որը ես ամենասկզբից նկարագրեց։ Այսինքն մի հատ վատ բան արեցին մեր հանդեպ, սա դրանք ճնշում, որևէ բան, դե հիմա ասացին, դե արի հիմա, դա արի բան։ Դա սուբյեկտա, չէ՞։ Հայաստանը չգնաց, չէ՞։ Որոշում, չէ՞, պիտի ասեմ։ Հայաստանը չգնաց, չէ՞։ Օկեյ, Հայաստանը գնաց, բայց շատ բարի, բայց Հայաստանը հիմա անկալվում է որպես առանձին սուբյեկտ, Արցախը անկալվում է որպես առանձին սուբյեկտ։ Ի վերջո մեր նպատակն էլա, չէ՞, որ Արցախը սուբյեկտայինություն ձեռք բերի, որ Բաքուն ստիպված լինի Ստեփանակերտի հետ նստել։ Հիմա դա Ստեփանակերտի ինստիտուցիան սուբյեկտ որպես սուբյեկտի որոշումն է եղել գնալ այդ բանակցությունը։ Ես չեմ ասում, ես պետք է իրանց փոխարեն որոշեմ կամ Հայաստանի իշխանությունները սուբյեկտ են, այո, բայց իրանք էլ պատասխանատվությունը պետք է կրեն է դրա համար, իրանք հաստատում են, էլի երևի։ Դե դա եմ ասում, որ պետք չի այդպիսի պատասխանատվության բերի տակ մտնել, այդ թվում մանավանդ ժողովրդի համար ավելի բարդացնել իրավիճակը։ Եթե ամբողջ միջազգային հանրությունը ասում է, պետք է բացվի այդ ճանապարհ, առանց ոչ մի նախապայմանի, առանց ոչ մի բանակցությունների, դու ինչ ես գնում բանակցում այդ ճանապարհը բացելու պայմանների շուրջ, որ Ադրբեջանն էլ հետո ասում է, բան ենք, քննարկում ենք, ոնց պետք է ինտեգրվեն։ Իմաստը ո՞րն է դրա։ Միջազգային հանրությունը ասում է՝ բաց, չէ՞, եթե չես բացում, դա էթնիկ զտում է, դա էսա։ Արցախը 3 ամիս դիմադրելա, դիմակայելա, հասել ենք արդեն այն բանին, որ նման վճիռներ կա միջազգային կարևորագույն ատյաններում եւ ծնագունդը գնալով մեծանում է ճնշումը Ադրբեջանի վրա։ Իմաստը ո՞րն է, այդ ամենի հանդերձ մի հատ ռուս խաղապահության ներքո գնալ բանակցել, թե ու աստված գիտի թե ինչ, հա, մենք մի բան ենք ասում, Ադրբեջանը մի բան ասում։ Մենք կարող ենք ենթադրել, որ ճնշումները այնքան ուժգին են, որ ուղղակի Արցախյան կողմը հնարավորություն չունի չէ համաձայնվել։ Ճնշումները ուժգին են նաև Ադրբեջանի վրա, եւ Արցախյան կողմը պետք է հասկանար, որ իրանց հետ սիրուն աշկերի համար չեն գալիս ադրբեջանցիներ նստում։ Պարզա չէ, որ այսքան ժամանակ իգնոր են արել Արցախի իշխանությունը, այդ ո՞նց է հանգարց համաձայնվեցին գան Արցախի իշխանությունը հետ բանակցեն։ Այն էլ արդեն հրաապարակային։ Ինչ որ կոնտակտներ եղել են, հա, այդ Սարսանգի ջրամբարի ջուր օգտագործել եւ այն ստվերային չհրաապարակված կոնտակտներ են եղել։ Բայց հիմա պաշտոնապես այդ ո՞նց եղա, որ համաձայնվեցին։ Այդ ի՞նչ է, այդ ի՞նչ մի փոխվեց Արցախի կարգավիճակում, այդ ի՞նչ մի հզորագույն բան առաջացա։ Պարզ չի, որ արևմուտքն է ճնշում Ադրբեջանին։ Եվ Ադրբեջանը փորձում է ծախել արդեն ռուս խաղապաների միջոցով։ Հասկանում եք։
Vorbe vor are mult cine îl petcși, mezel petcși, arsa cine îl petcși. Vorbe et rus hagapanele micioțe, mec mat mec noi, rusa ca speț operație, havei meci, vorbe vor ameni și petca zice, nici vorba asta ana luhama, nu nici la cine miciați că bațe luhama, vor adrăgean uzuma i marten, ci cara ce bațe, ce înșum de inerci cu vachte ori bațe lua, inc nici vorba nu-ți mai corzați linii. Handi peț arsa hiș hansune, ient hadrume vor arsa hiș hansune, dimadrele, nici o lujban el patras ce negal zice. Եվ հիմա նաև ինքը շտապում է այսպիսի սադրանքներով բաներով ամեն դեպքում նորից բերել դաշ, բայց հիմա արդեն ավելի զիջողական դարձնելով։ Եվ Արայք Հարությունյանի ասացը, որ այո, մեզ առաջարկում է երկընտրանք, կոպիտ ասած, կամ ինտեգրվում եք, կամ այսպիսի լարվածությունը գնալով մեծանալու, կոպիտ ասած, էթնիկ զտման են գնալու։ Հա, դա սպառնալիք է, բայց դա չի կարող Ադրբեջանը իրականացնել, հասկանում եք, հիմա այն իրավիճակում չէ, որ ինքը իրան թույլ տա էթնիկ զտում բացահայտ։ Հա, այսպեսի լաչինի միջած փակելը բան, տեսնում եք, ինչ հետևանքների է բերում իրան։ Չնայած ասենք Արցախի բնակության տեսակետից, հա, ինչ որ նեղություն քաշում են եւ այլն եւ այլն, բայց ասենք լուրջ ինչ որ աղետ չի, հա, բարեբախտաբար, մանավանդ ոնց արդեն տեսանք, ինչ որ բաներ հասնում է ամեն դեպքում Արցախ, հա։ Այնպես որ ժամանակը այդ իմաստով պետքա ճիշտ օգտագործել եւ ճիշտ դիրքավորվել։ Ամփոփելով, պան Խուշուզյան, որքան կարող է այս իրավիճակը ձգվել։ Տեսեք, այսօր օրինակ անվտանգության խորհրդի նիստի ժամանակ Արայք Հարությունյանը հստակ հայտարարեց, ասաց, մենք ունենք որոշում, ինքնորոշում մեզ, ինքնորոշման այլ ընտրանք չկա, ինչ ճնշում էլ լինի, մենք պատրաստ ենք լինելու դիմանալ, ես հիմա, ինչպես ինքը ասաց, տվել եմ հրահան կառավարությանը, պանային անվտանգության հետ կապված, էներգետիկա անվտանգության հետ կապված գործընթացների գնալ եւ տպավորություն ստացվեց, որ Ստեփանակերտը այո տրամադրված է երկարաժամկետ բլոկադայի հաշվի առնելով երկրորդ դետալ ընտրանկային ճանապարհի փակումը։ Որքան հայկական կողմը ասում է, ես ձեզ միջանց չեմ տալու։ Կա նոեմբերի 9-ի փաստաթուղթ, հիմա երկուսով ցանկանում եք ապա լեգիտիմացնել ձեր իսկ ստորագրած փաստաթուղթը։ Հիմա Հայաստանը ժամանակին, որ դիչ ստորագրել այդ փաստաթուղթը, մենք այդ փաստաթուղթի համար կռիվ ենք տալի։ Ադրբեջանն ու Ռուսաստանը փորձում են չեղարկել այդ փաստաթուղթը եւ նոր փաստաթուղթ ձևավորել։ Հիմա հայկական կողմը անբեկանելի է, սա արդեն հստակ է։ Միջանցք չի լինելու այն մեղրին։ Որքան կարող է ձգձգվել Արցախի բլոկադան եւ մինչեւ երբ նրանք կարող են այս ճնշումները գործադրել։ Արցախի իշխանություններից շատ բան է կախված, նորից եմ ասում։ Երբ որ Արայք Հարությունյանը ասում է ինքնորոշման իրավունքը գլխավորն է, դա շատ լավ է։ Միջոց ես ողջունում եմ իր այդ հարությունը։ Դա լիովին հակասում է ռուսական գծին, մենք տեսնում ենք, չէ՞։ Ռուսները ինչ են ասում, ասում են օկուպանտ եք դուք, եկեք Ադրբեջանի հողերը եկեք գրավել եք։ Արևմուտքը ասում է, այնտեղ կա Արցախի քաղաքացիներ, Արցախի ժողովուրդ, որը ունի ինքնորոշման իրավունք։ Անընդհատ ասում է, արդեն սկսել է թութակի նման կրկնել, հա, արդեն parlamentում էր ասում, հիմա ավելի բարձր մակարդակով է ասել, ոնց ասի, որ հասկանանք, որ մեր շահերը համընկնում արևմուտքի հետ եւ ասելով, որ մենք ինքնորոշման են գնում եւ գնալ մտնել ռուսական միջնորդությունների տակ, ռուսական ինչ որ խաղերի մեջ, չես կարող ինքնորոշմանը հասնել, հակառակին կհասնես մենակ։ Այդ դա հենց որ անկալումը լինի Արցախի իշխանությունների մոտ։ Հասկանալով իհարկե, որ դա լուրջ, ուրեմն դժվարությունների, ավելի մեծ նեղությունների նույնիսկ հետ կարող է կապված լինել, բայց ճանապարհը արդեն ճիշտն է լինելու եւ արդեն աջակցությունը արևմուտքի այդ հարցում ՄԱԿ-ի նաեւ հատկապես ազդեցությունը եւ մասնակցությունը մոնիտորինգային խումբ կլինի այսօր, վաղը կլինի միջազգային խաղապանի տեղակայում, իսկ Ադրբեջանը երկու տարուց չի կարող, նույնիսկ շատ ուզի էլ չի կարողանալ ռուսներին ասի, այո, մնացեք։ Արևմուտքի ճնշման ներքո չի կարողանալու դա անել, հասկանում եք։ Եվ այնտեղ միակ հարցը մնում է, որ բա ով պետք է փոխարինի այդ խաղապաններին, եթե ոչ միջազգային ուժերը։ Ով, հո թուրքերը չեն գալու փոխարինային կամ։ Ասում ենք ինտեգրենք կվերջանա։ Ինտեգրենք կվերջանա։ Դե գիտեք, անդիմությունն էլ չէ, ինչ որ փաստաթղթեր է տարածվում, որտեղ որ արևմտյան միջնորդությունում գրված է։ Ինտեգրենք դետում կանեն կվերջանա։ Ոչ մի։ Դե իրենք ասում են ռեինտեգրացիա։ Դե դա եմ ասում, ռեինտեգրացիա մենք տենում ենք ամեն օր։ Այսօր մարս սպանեցին, այն օրը մարս սպանեցին, այսօր էս փակեցին, այն օրը գազ փակեցին, այդպես ինտեգրացիա չեն անում, այդպես ամեն էթնիկ զտում։ Եւ այնպես չի, որ աշխարհ ապուշա, արևմուտքում ապուշա, նստած չեն հասկանում Ադրբեջանի ուզածը որնա եւ համաձայնվելու են ասելու, ահա, ուրա, համաձայնվել են ադրբեջանցիները, գնացեք հայեր ռեինտեգրվեք, հա, այդ որ մի ապուշը տենց բան կասի մեզ ընդդեղից, այսքան բանից հետո։ Ոչ մեկ վստահացնում եմ, ես չի ասելու։ Ուղղակի միակ բանը ինչ որ պետք է մեզ այդ գիծը տանել, որ այո, ՄԱԿ-ի խաղապաններ պետք է գնան, ՄԱԿ-ի մոնիտորինգային առաքելություն պետք է մտնի, եւ այդ ինքնորոշման իրավունքի վերահաստատումը, այո, Արցախի եւ Արևմուտքի եւ Հայաստանի դիրքորոշումը պետք է լինի հստակ։ Մելագերեն հայտարարություն տարածեց որակելով դեպքեր ահաբեկչություն, ես հույս ունեմ ու ի դեպ նաեւ հայտարարության մեջ նշեց, որ այլ ավելի կենսական է դառնում միջազգային մեխանիզմների ներդրումը, մենք հույս ունենք, որ միջազգային հանրությանը կհասնենք այդ լուծմանը։ Պարոն Խուրշուզյան, ինչպես մի շատ բովանդակային եւ շատ մանրակրկիտ վերլուծությունը, շնորհակալ եմ անչափ ժամանակ գտակ։ Եկակ մեր տաղավար, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուզյանին, շուտով կապ ենք հաստատելու Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մնացեք մեր եթերում։